Ոչինչ սիրելի հայրենակիցներ, այսօր պետք է շարունակենք մեր սկսած թեման, այսինքն լեյտենանտ Շմիթի որդիներին պետք է շարունակենք անդրադառնալ։ Երեք մի ամբողջ եթեր նվիրվեց ինձ, բազմաթիվ գրառումներ, հարցակումներ, և Չիբուխչյանը հոգեխանգարմունքի մեջ մի ժամ թե ինչքան եթերով փորձում էր արդարանալ իմ ներկայացրած փաստերի վերաբերյալ։ Մի քանի հանգամանքներ կան, որ շատ կարևոր է, որ պետք է անդրադառնամ։ Տեսեք ինչ է տեղի ունեցել։ Նա ընդունում է, որ ինքը աշխատել է նախկին իշխանությունների օրոք համապատասխան հեռուստաընկերություններում, ընդունում է, որ կա ցենզուրա, ընդունում է, ասում է, ես այնտեղ տեսա թալանչիները, բան, թալան է եւ այլն եւ այլն։ Այսինքն մարդը ընդունում է, որ ցենզուրայով աշխատել է, ոչ իր մտքի ուրիշի գրած տեքստերը եթերներում կարդացել է, փող է տարել տուն իր նշած թալանից, ու մինչև հիմա ձեզանից ներողություն չի խնդրել, սիրելի հայրենակիցներ։ Մինչև հիմա ձեզանից ներողություն չի խնդրել, չի ասում, որ մեղավոր եմ եղել, մեղանչել եմ եւ մեղքեր ունեմ եւ այլն եւ այլն։ Եվ մի հատ էլ գնացել Միացյալ Նահանգներից, այնտեղից ինչ որ բա վերլուծություններ է անում։ Ինչ նկատի ունի Բայդենը, ինչ ասաց Բլինքենը, երեք ոնց էր քնել Շարլ Միշելը եւ նմանատիպ բաներ, արվեստի գործեր։ Հաջորդը ասում է, այսինքն այս մասով արձանագրում ենք որ մարդը հարամ հացակերել, ժողովրդի ասած, իր ասած, ինքն է ասում, որ այդ հացը հարամ ա եղել, նայեք, ինքն ասում ա, որ այդ հացը հարամ ա եղել, բայց ներողություն չի խնդրում եւ այնպես ա ներկայացնում, որ այն այլ ընտրանք էր, այն այլ ընտրանք չի եղել, գնա իր ամեկ պլյուսում աշխատեիր, գնա իր բանում, հայկական ժամանակում աշխատեիր, Նիկոլ Փաշինյանի մոտ գնա իր աշխատեիր, տեսնենք կընդուներ քեզ այնտեղ աշխատանքի, գնա իր այլ ընդդիմադիր մամուլ, բայց չէ, դու գնացել ես իշխանական մամուլ, ում որ մեղադրում ես թալանի մեջ, ասում ես դու այդ ժամանակ գիտեիր, որ թալանա ու լռել ես եթերներում, լռել ես ցենզուրայով տեքստեր ես կարդացել, դու էդ ես, հա, բայց ասենք դարձել ես այսօր փորձագետ, վերլուծաբան, ժողովրդից ներողություն խնդրել ես այդ տարիների համար, ես այդ տարիներին պարլամենտում ընդդիմադիր գործունեություն էի ծավալում, իսկ դու տես դու ինչով ես զբաղված եղել, ասենք մի հատ քեզ նայի, բայց ամենակարևորը մի հատ ներողություն խնդրի մարդկանցից, քո հետևորդները պետք է իմանան, չէ՞, որ դու փոշմանել ես այդ հացը, որ կերել ես, այդ մարդկանց հացը կերել ես, այսօր իրանց քրփում ես, վերջը դրա բարոյականությունը, որն է, խղճի թե հանգիստ ես, գիշերները հանգիստ քնում ես, հա, Չիբուխչյան։ Բայց մյուսը, ասում ա, ես ի՞նչ կապ ունեմ, ի՞նչ ադրբեջանական ագենտ, ես ի՞նչ եմ արել, որ ադրբեջանական ագենտ եմ, ուրեմն լսեք, ժողովուրդ, ես ժողովրդին եմ ես ամեն ինչ ասում, էլի Չիբուխչյանը էս տեղյական չի, եւ Չիբուխչյանները ընդհանրապես լեյտենանտ Շմիթի որդիները էս տեղյական չեն, այլ իմիջիայլ լեյտենանտ Շմիթի ինչի՞ եմ անդրադառնում, այդ հայտնի ֆիլմում այդ դրվագը, կուզենայի մի հատ մի փոքր այդ հատվածը ես եթերում լիներ, կփորձենք տեղադրել, որ դուք տեսնեք, էլի այ հիմա մի հատ նայեք ես մի մասը։ Դուք ի՞նչ եք ճանաչում, ես լեյտենանտ Շմիթի տղան եմ։ Տեսակ չէ, ովքեր են լեյտենանտ Շմիթի որդիները, որ մեկը ասում է ես եմ լեյտենանտ Շմիթի որդին, մեկ էլ մյուսն ասում է չէ ես եմ, հիմա այս մեր այսպես կոչված վերուցաբաններն էլ մի մասը վերուցաբանների, այս փորձագետները, այս բաները, այս փորձանկագետները, բան, էլի այդ գծի մեջ են, իրար հետ վիճում են, չէ՞, ով ավելի շատ արեմտամ հետ, ով ավելի շատ լեյտենանտ Շմիթի որդի, չեն մյուսը, չէ, մենք ավելի լեյտենանտ Շմիթի որդի ենք, դուք սուտ եք ասում, բան, այն մյուսը, բան, այս շատ կարևոր է, որ իմանաք ում հետ գործ ունենք։ Հիմա լավ, ինչ է ասում լեյտենանտ Շմիթի որդին, ասում է, ուրեմն լսեք, ասում է, ես ի՞նչ կապ ունեմ Ադրբեջանի հետ, ի՞նչ Ադրբեջան, ի՞նչ բան, ես գործակալ չեմ եղել, նման բաներ։ Ժողովուրդ ջան, ձեզ եմ ուզում ասել, ուրեմն ինչա տեղի ունեցել ամբողջ այս տարիների ընթացքում, Ադրբեջանի բոլոր նարատիվները իրենք մատուցել են ձեզ այս եթերների միջոցով որպես արևմտյան ժողովրդավարության շատ կարևոր դաշնորացնում է Հայաստանը, բան, ձեզ խաբել են ամեն օր, ամեն օր, օրը 100,000 մարդ հանդիպում իրեն, օրը 100,000 մարդու խաբել են, օրը 100,000 մարդու գլուխ են լվացել, որը ազգային, համազգային անվտանգության սպառնալիք է սա։ Ոչ միայն Հայաստանում են հայերը լսում, այլ հայերը լսում են ամբողջ աշխարհում, սպառում են այս աղբը, ասում է իմ YouTube-ի ալիքը 6-րդն է Հայաստանում դիտվողներից, բայց անվտանգության սպառնալիք ես դու,
Այնքան սուտ ու այնքան Ալիևի Էրդողանի քարոշություն, որ դու ես ներկայացնում, բայց մեր ժողովուրդը մեղչի 6-րդ տեղում քեզ ա լսում, սխայտառակությունը։ Բայց լավ, կոնկրետ փաստա ուզում, հիմա փաստ եմ ներկայացնում։ Ուրեմն Ալիևը բազմաթիվ հարցազրույցներում պնդում է, որ Հայաստանը պետք է ազատի 4 գյուղերի տարածքները։ Orada bildiğiniz gibi anklav ve gayri anklav kentler var. O kentler ki onlar anklav kentler değil, 4 kent. Onlar Azərbaycana geçersiz qaytarılmalıdır. Չիբուխչյանը, իր հետի մարդիկ հետ, Կարեն Սարգսյանը, մյուսները մտնում են ուղի եթերների հարցազրույցներում, պատմում են, որ Ալիևը չի ուզում 4 գյուղերը։ 4 գյուղերը Ալիևը вообще չի ուզել։ Մեր Գրիգորյանն է ուզում հանձնի։ Մեր Գրիգորյանը գնում է բան, այդ բանակցությունն ասում է, վերցրեք այս 4 գյուղերը, վերցրեք այս 4 գյուղերը։ Բայց Ալիևը չի ուզում։ Ալիևն ասում է, չէ, ինչ 4 գյուղեր։ Ալիևի հրետարաբանությունը ամբողջությամբ խաղաղության մասին է։ Ալիևը ասում է, ես իմ տարածքային ամբողջականությունը վերականգնել եմ, եւ ոչ մի տար չի ասում, որ այ Հայաստանը պետք է 4 գյուղերը տա։ Նայ, սա անում է Մհեր Գրիգորյանը Մուստաֆայևի միջոցով։ Տես, ուրիշ ոչ մեկ չի ասե, երկու գրասենյակները փոխանակվեցին ինչ-որ բաներով, Մհերը ասեց 31 տարածքները չեն ուզում վերադարձնել, բայց մեզանից անհապաղ ուզում են 4 գյուղերը, ու սկսվեց պանիկա։ Ալիևը ուրիշ բան է խոսում, ասում է, ես իմ տարածքային ամբողջականությունը վերականգնում եմ։ Ես ամենայն անկեղծությամբ ավելի շատ տեսա, որ էս պանիկան հատուկ տարածվեց մեր կողմ։ Այսինքն գիտեք, Ալիևը ինքը մնաց մաքուր ձեռները լվացած, մենք ակնհայտ չթողեցինք, որ այդ մեղքը Ալիևի վրա մնա։ Էդ դու չես ասում, Չիբուխ ջան։ Էդ դուք չեք քարոզում եթերներում։ Ես նկատեցի, որ եթերի վերջում ինչ-որ Անդրանիկ Քոչյանին ես քննադատում, ո՞ ցեղասպանության հարցով բան։ Իա։ Ես ուզում եք գցեք Անդրանիկ Քոչյանի գրպանը։ Հա, ճիշտ է, Անդրանիկ Քոչյանը ասեց, որպես պաշտոնատար անց դրա մասին խոսեց։ Բայց մի ոպե։ Բայց չէ՞ որ դուք, Կարեն Սարգսյանը, դուք ձեր եթերներում դուք եք ասել, որ Թուրքիան ցեղասպանություն չի իրականացրել։ Դուք եք ասել, որ Թուրքիայի արխիվները, որ բացվի, կարծի որ Թուրքիան չի իրականացրել ցեղասպանությունը։ Թուրքիան թշնամի չի, թշնամին Ռուսաստանն է։ Շատ հայերի շոկ է սպասում, երբ Թուրքիան բացի մեծ եղերնի եւ դրան նախորդող տարիների արխիվները։ Դուք եք Թուրքիայի նարատիվը արխիվները բացելու, այդ Թուրքիան երկար տարիներ ասում, թող գան արխիվները բացենք, նայենք, քննարկենք, պատմաբանների հանձնաժողով ստեղծենք, որ ամբողջ աշխարհում կասկածի տակ դրվի։ 32 պետություն ճանաչել է հայոց ցեղասպանությունը, պատկերացնու՞մ եք, հանձնաժողով ասածում սկսում է քննվել այս հարցը։ Ինչպես են թուրքերը խոսալու այդ 32 երկրի падգամավորների հայազգի լոբիստական գործունեություն ծավալած մարդկանց հետ։ Ասելուներ այս չեք, դամատ մենք կպա, մենք խոսում ենք հայերի հետ, մենք կճշտենք եղելա թե չի եղել։ 1.5 միլիոնի անազգանուններն ենք ուզում։ Եվ դու, Չիբուխչյան, դու Թուրքիայի նարատիվը քո եթերներում տարածել ես։ Հիմա ինչ ես Քոչյան Անդրանիկին քննադատում։ Մինչև Քոչյան Անդրանիկը ժողովրդին դուք եք պատրաստել այդ թեզին։ Հիմա ինչ գիտեմ պատվերը որտեղից եք ստացել։ Կարեն Սարգսյան, դու Էլի մարտիկ, ավելին ասեմ, ասում եմ, մենք ի՞նչ կապ ունենք ադրբեջանական ագենտ ընդել լինելու հետ։ Ադրբեջանիներ չէ՞ ձեռնտ որ Լեռնային Ղարաբաղը դատարկվի, հայաթափվի։ Դուք ձեր եթերներում երկար ժամանակ քարոզել եք, որ պետքա ժողովուրդը դուրս բերվի Լեռնային Ղարաբաղից։ Դուք ոչ թե ասում եք, բան, դա այլընտրանք չկա դրան, բան։ Դուք ասում եք, չէ, պետքա ժողովուրդը դուրս բերվի Լեռնային Ղարաբաղից։ Լոբինգ եք անում։ Եվ իբր թե ձեր հաշվարկն այն էր, որ այ արևմուտքը ցանկանում է, որ այնտեղ ռուսական զորքերը այնտեղից դուրս բերվեն, այ որ հայ ժողովուրդը հանվի, այսինքն դարերով հայ ժողովուրդը այնտեղ ապրելա, հա, տեսեք, ստահակության աստիճան է, դարերով հայ ժողովուրդը այնտեղ ապրելա, դա հեչ, բայց որ միայն թե ռուսական զորքեր դուրս գան, դրա համար թող հայերը գնան։ Բայց ի՞նչ էս, ի՞նչ բերեցիք այս ժողովրդի գլխին։ Հետո ինձ ասում են, գիտես ինչ կա, ասում են, բայց ախր իրանք ի՞նչ մեղք ունեն, իշխանություններն են որոշումները կայացնում։ Իրանց ինչի ես ասում։ Ժողովուրդ ջան, ամենքին իրանց տեղը ինչ պետք է ասել, ասվել է եւ ասելու են, բայց հարցը հետեւյալն է։ Ձեզ ժողովուրդ իրենք են նախապատրաստում այդ process-ներին։ Իրենք են նախապատրաստում։ Հետո բերում են նրան, որ իշխանությունն ասում է, ժողովուրդը Հայաստանի պահանջում է դա։ Ժողովուրդը որտեղից է պահանջում։ Դե ժողովուրդը ամեն օր 100,000-ավոր դիտումներով դիտի այս մարդկանց, եւ մի օր էլ ասելու եք ցեղասպանություն չի եղել։ Մի օր ասելու եք Ղարաբաղ չկա ընդհանրապես, ի՞նչ Ղարաբաղ։ Ինչի համար հայերը այնտեղ ապրեն, թող այստեղ ապրեն։ 150,000 փախստական Հայաստանում։ Էսա ձեր արարքները սրանք են։ Ուղղակի դայք ժողովուրդ ես չեմ մեղադրում, որ փոքրից ընողներից հետ երեխա ժամանակ գնում էինք ինչ-որ բարեկամի տուն, հարևանի տուն, սուրճ էին խմում,
սուրճի բաժակ էին նայում մարդիկ, բան։ Հիմա սրանք սենց կարելի է մի հատ ուղակի անվանում դնել, կամ լեյտենանտ Շմիտի որդիներ, ընդհանուր բոլորին, բոլոր այս գծի մեջ այս Ադրբեջանի, Թուրքիայի քարոզիչներին, կամ լեյտենանտ Շմիտի որդիներ, կամ օրինակ կարելի է իրանց անվանել սուրճի բաժակ նայողներ, որովհետև ասում եմ, ես վերլուծաբանեմ, ախր ես իրանք ունեմ վերլուծելու, բան չոր Մինեսոտայի համալսարանի ցա խոսած է, բան։ Դու Մինեսոտայի համալսարանի չես կա մոտիկանաս։ Չոր ասում եմ, կեղծ են սովորում ամերիկյան բուերում, պարզա չէ ոնց ես։ Ինչ էր ախոսած, ինչ ախոսում։ Խայտառակություն է ժողովուրդ։ Բայց հարց է այստեղ ինքը չի, ինքը խնդրի, ինքը բան չի։ Հարց է այն, որ այս մարդը ձեր գլուխը լվանում է։ Եվ ես հասկանում եմ, որ շատ-շատերը չեն էլ լսելու, չեն էլ ընդունելու, շարունակելու են դիտել, բայց իմ բարոյական պարտքն եմ համարում սա բոլորին տեղեկացնել։ Մնացածը ձեր գործն է, ժողովուրդ, ինչ ուզում եք արեք։ Դուք հո տեսնում եք YouTube-ի վերնագրերը։ Ալիևը սարսափած է, նա չի քնում։ Բանը, չգիտեմ ով հապտակեց Լավրովին, ես իմով վերընկավ, չգիտեմ որտեղ, ես իմով կործանվեց, Տիտանիկը չի խորտակվել, այս մեղք ենք։ Մեղք է, իհարկե, բանը, այս խայտառակությունն է սա։ Ամբողջ եթերը վիրավորանքներ է իմ հասցեին, ես նայեք, ես իմ մակարդակը չի մեջ, ես թույն թարախ, ոչի բան չկա։ Ես շատ հանգիստ եմ վերաբերվում իրանց, որտեղ իրանց գիտեմ, իրանց բացահայտել եմ, ես իրանց բժիշկն եմ, բանակում սակրավոր եմ եղել, այսօր օկտատերինից մեկը գրում ասում, պարոն Մարոյան, ականներ եք բացահայտում, ռումբեր, այո, ականներ մեր պետականության տակ դրած հանում ենք։ Նախորդ իշխանությունների օրոք թեզ կար, ով որ ճիշտ բաներ էր խոսում, այդ մարդուն արագ ասում էին, սա ճիշտ է, ճիշտ բաներ է խոսում, բայց Ջորջան, իրան մի հավատացեք, սա գաղտնի կապ ունի նրանց հետ, նա ես իմ նախորդ իշխանությունների մարդն է, նախկինների մարդն է, Սերժի մարդն է, ես իմ սենց։ Հիմա այսօրվա քաղաքական համակարգում նոր թեզ առաջ եկել, հենց բան ես ասում, ասում են, Ռուսաստանի ագենտ ես դու, Ռուսաստանի ագենտ, ով է, ես եմ, թե դուք եք, որ քարոզում եք մի բան իբր արևմտյան, որ հետո չի լինելու փլուզվելու, հա, ու ժողովուրդը շրջվելու նայ դեպի Ռուսաստանի ձեռքին։ Հիմա ով է Ռուսաստանի ագենտը, որ խափում է արևմուտքի անունից, որ խափում է արևմուտքի անունից, ստում է արևմուտքի անունից, մի դեռ արևմուտքում տեղյակե չեն, որ այդ սուտը դուք տարածում եք։ Հիմա նոր իմացել են, ասում են, Ժողովուրդ ջան, ադեկվատացրեք հայ ժողովրդի սպասումները, ադեկվատացրեք, հետո այդ ժողովուրդը չշրջվի, հիմա էլ մեզ հայ հոյի։ Հաջորդը, մեթ հարց, այդ որ Հայաստան այդքան շատ եք սիրում, բայց ինչի՞ չեք գալի Հայաստանում ապրում, եկեք Հայաստանում ապրեք, այն մի գործընկեր ունի Չիբուխչյանը Հայաստանում, Ռոման Բաղդասարյան, հայտնի բլոգեր, բան, Չախոյանի հետ ինչ-որ խնդիր եղավ են, մյուս բլոգերի, ինչ-որ Չախոյանի տվյալներն հրապարակել, Չախոյանը բացատրություններ ուզե, Ռոման Բաղդասարյանի չափ չկա Չիբուխչյան, Ռոման Բաղդասարյանի վերաբերյալ այս տեղեկություններ են տարածում, այդ մարդը այդքանով հանդերձ, այդքանով հանդերձ, ապրում է Հայաստանում, իշխանությունները անվտանգություն են տրամադրել, դու էլ արի քեզ էլ կտրամադրեն, չնայած քո մասին նման տեղեկություններ ոնց որ դեռ չկա, դու էլ արի քեզ էլ կտրամադրեն անվտանգություն, բան չի՞ չես գալի Հայաստանում ապրես, արի մի հատ շփվի, մարդիկ թող քեզ ձեր տան, բան շոշափեն քեզ, թե դու կուրտ քես, չէ՞, դու իրանց կուրտն ես, քեզ նայում են, բան, լեյտենանտ Շմիդի որդիներ, բան չի՞ չեք գալի Հայաստան, այդ դրսից խոսացող, որ մարդիկ կան, օրինակ կա դոգը, չէ, դոգն էլ է խոսում, լայվեր է անում, Վարդան Ղուկասյան արդեն ուսակցություն ունի, մտավ, բան, ավականու կազմ, Վարդան Ղուկասյանի մասին գիտենք, որ քրեական հետապնդման տակ է, նախկինում Գասպարյան Վովայի հետ կապված, հիմա քրեական գործեր կան, լավ, քրեական հետապնդում կա, եւ քրեական հետապնդման պատճառներով կարասի ես չեմ կարում գամ, ու ասում էլ է երևի, չգիտեմ, քո նկատմամբ քրեական գործ կա հարուցված, այդ քիչ ես գալիս, գիշեր ցերեք բան ես, որ բացատրում ես ոնց Հայաստանը ապրի, ոսկեպարի հարցերով գլենդելից ես զբաղվում, բարի, արի ես ասում եմ քեզ, քո գործընկեր, կավա ընկեր է դա, չգիտեմ, Ռոման Բաղդասարյանը անվտանգություն ունի, տրվել են մարդուն, քեզանից ուժեղ տղա է Ռոման Բաղդասարյանը, Հայաստանում է ապրում, դու Հայաստանում չես ապրում, արի Հայաստան, ինչի՞ չես գալիս բա։ Այստեղ ընդհանրապես հարցը նրանում չէ, որ Սփյուռքում ապրող մարդը չի կարող բաներ ասել եւ այլն, այտենց գիծ էլ կա, ես դա ընդհանրապես այդ գծի մեջ չեմ, բայց այդ լայ դարդ ու ցավը բան է, այդ ընդոն Հայաստանի դարդերով ապրելը, բան, ահա հասկացանք, հասկացանք, այդ քո քարաշության արդյունքում, որ մեր երկիրը, մեր ժողովուրդը քեզ լսելով
իշխանությանը բրթի կամ ինչ-որ իշխանության բերի, ինչ-որ մարդկանց ու գնանք կործանվենք, դու այդ կործանվելուց ուր ես լինելու, գլենդելու։ Բայց մենք ենք ընդեղ ապրում Հայաստանի Հանրապետությունում, մենք ենք այդ ամեն ինչի մեջ։ Եվ էլի եմ ասում, ցեղասպանության մասով հանկարծ չփորձեք ձեր վրայից գցել, դուք եք թեման բացել, դուք եք կասկածի տակ դրել ցեղասպանությունը Թուրքիայի կողմից իրականացնելու հարցը։ Թե բա մի հատ է վերջում Քոչայան Անդրանիկին անդրադառնում, էլ ուզում ես մի հատ էլ դասավորվես, որ լավ ես, քան արհավիրքից ես, խայտառակությունից հետո բան դուրս գաս դրատակից, չես դուրս գալու դու դրատակից։ Մի հատ նայեմ, տեսնեմ, բան եմ մոռացել թե չէ, որովհետև կարող է ինչ-որ բան կա, որ դեռ չեմ ասել։ Ինձ թվում է ամեն ինչ ասեցի, ես ուզում եմ նորից դիմեմ ժողովրդին, սիրելի հայրենակիցներ, նայեք, ինքը ասում է կոմենտները փակել են, կոմենտները փակաբան, գիտեք, ադրբեջանա-թուրքական բանը, ֆաբրիկա բան կա, էլի տրոլերի ֆաբրիկաներ կան, չէ՞, որ մտնում են տրոլինգ են անում, բան, ոչ նկար ունեն, ոչ բան, ֆեյքերով, բանով, ասենք հազարավոր հայհոյանքներ գրեն, բան անեն, ուզում են դրանով կարծիք ձևավորեն, բայց իմացեք, դուք փոքրամասնություն եք, եւ երբ որ կոմոդ կոմենտները բացա, այս շարլատաններ, դուք ինչ եք անում, լայվ են մտնում ցնցամ, ժողովուրդ ոնց որ բանը ձայնը չի լսվում, հա, ձայնը չի, մի հատ գրեք ձայնը լսվում է թե չէ, ստորաբար մարդկանց խաբելով, որ մարդիկ այդ պահին գրեն, YouTube-ի ալգորիթմը աշխատի, որ շատ դիտում ստանան, կեղտոտ գործակալներ, լեյտենանտ Շմիթի որդիներ, սուրճի բաժակ նայողներ, կաշխատեմ այլևս չանդրադառնալ այս մի հատվածով, որովհետև արդեն երկու հոգի բացահայտված են, դիանցնենք առաջ, պետք է անցնենք առաջ, շնորհակալ եմ բազմաթիվ նամակների համար, արձագանքների համար, եւ ուզում եմ խնդրել բոլորին հատուկ այս տեսանյութը, ինչքան հնարավոր է շատ տարածեք, ոնց հասկացա Չիբուխչյանը շատ ծանրատանում, որ տարածվում է, տարբեր կայքեր են տեղադրում, բան դե խառնվել է իրար, տարածեք ոնց կարող եք, իրար ուղարկելով, կիսվելով, ձեր YouTube-ի ալիքներում տեղադրելով, որևէ խնդիր չկա, տարածեք ինչքան կարող եք, Թուրքիայի եւ Ադրբեջանի քարոզիչները, ովքեր քարոզում են թուրքական եւ ադրբեջանական նարատիվներ, ուրանում են ցեղասպանությունը, 1.5 միլիոն սրբադասված անմեղ զոհերի հիշատակը ուրանալով, հիմա էլ սրանը վրա գցելով, ուրանում են, այս մարդկանց պետքա բացահայտել, ցույց տալ, մնացածը ժողովրդի, ամեն մարդու խղճի հարցնա, ուզմա լսի, ուզմա չլսի, ինչ ուզմա անի, ես խնդիր չունեմ, իմ խնդիրը ձեզ ասելնա, սյո, ես ասում եմ առաջ, մնացած հարցերով, մնացած բաներով, մնացածը դուք եք որոշող, եւ էլի եմ ասում, ինչքան սրանցից հեռու, այնքան աստծուն մոտիկ, աստված պահապան Հայաստանի Հանրապետության։